հորիզոնց է զիհետ այսօր հայ ավետարանական առաջին եկեղեցի են ներս, ուր դեղի գունենա պարիսիրական համերքմը, գազմագերբությամ հայ որպերու օգնության միության գողմ է, SOAR, Society for Orphaned Armenian Relief. Ուրեմն սույն նախաձեռնությունը ամեն տարի դեղի գունենա շնորհիվ դոկտոր Երեցյանին, որ կգազմագերբե այս ծերնարգը Մոնտրիալի մեջ իր բաժինը բերելու սույն նպատակին համար։ Հայդակիրը այսօր գջոխացնեին մեր բոլորին ծանոթ շատ գեղեցիկ երգացանգով Quatuor Rhapsody Karyag-ը, սոպրանո Մարինե Գրիգորյանը, դարձյալ բոլորին ծանոթ և թաշնագի ինգերակցությամբ Մարգարիտա Միկայելյանի։ Depuis une décennie, nous nous sommes réunis chaque année, non seulement pour célébrer l'art et la créativité, mais aussi l'esprit de la générosité et du partage. Ce soir, nous avons rassemblé des musiciens talentueux qui ont offert gracieusement leur temps et leur talent pour soutenir notre cause, soit le soutien des orphelins arméniens du monde entier. Արցախեն եղանման ժամանակ։ Այս երեխաները, ովքեր իրենք մեջ գրել են Հայաստանի հույսը, մեր ուղղությամբ հետ ունին իրենց ավելի լավ ապագա։ Գյունջյան, գտեսնեմ, որ ուրեմն այս տարվա ձեր հովանավորություններու շարքին այս մեկը ևս որոշած եք հովանավորել, ինչու համար կարևոր էր ձեզի։ Ինձի համար այս որպերը մեր բզիկներն են, իրականության մեջ իրենց ծնողները, եթե գործունեցած են, մենք պետք է իրենց ծնողներուն թերը կդարենք, եւ դարի մեյմը աստերնարգը գլա։ Այո, ուրիշ կազմակերպություններ կան հոմին պես, որ փախնամեն, բայց ասիգայա դարպեր գազմագերբությունն է, և գմախտեմ, որ իրենց պապակները իրականանան, և այս բիզիկներուն հոգադարությամբը շարնակվի, մեզի համար աս որպերուն դեր գանքնիլը շատ կարևոր է, անխդիր պետք է, որ իրենց հոգ տանինք, որպեսի իրենց բզդիկությունը, իրենց ուրախությունը բահեն, թե ոչ մենք մի բիդի անհետանանք, եթե ուրախ չլանք։ Շատ ճիշտ, շատ շնորհակալ ենք, ձեր վարձքը հազար անգամ գադարդի ինշակ է։ Շատ շնորհակալ եմ։ Thank you.
շատ լավ գտնա հավատացեք շատ հայ ժողովուրդը բացարիք ինձ օգտակար եղավ եւ գնայ շատ ավելի դեմ շատ ավելի այսինքն զարմացա եւ շնորհակալություն գտնեմ մեր հայ ժողովուրդին որ թիկուն գտնեց իմ կորձի համար Ας հայ որ Պերու ընկերակցությունը ամեն տարի կոնե Մոնտրիալի գողմեն մեկ ծերնարկ կգազմագերբեք, որբեսի մենք ալ մեր բաժինը բերենք ας օգնության, ինչ նոր ծրակիր ունի ας միությունը։ Միությունը ամենե մեծ ծրակիր ներգայիս, այդ ընդանիքները, որ կախտեցին Հայաստան, անոնց հետ շատ կսպանք, որ եվ պոլոր մեր օգտագարությունը մեկ մասը իրենց գերտա, այդ ընդանիքներուն գերտա, որ դեղափոխված են։ Շատ կարևոր է, ինչպես որ ասի, վետերանները որ գան, անոնց ուսանողության համար նոր ծրագրեր եղած են, որպեսզի անոնց կորձ ապահովենք։ Այո։ Եվ այդ նանիկները, որ ներկախտեցին Արցախեն, իրենց դուն պետք է հրաբուրենք դանք և իրենց նորմալ կյանքը հայտայցենք։ Այսօրվա հայդակրի մասնակիցները ինչպես ընդրեցիք։ Հայդակիր ընդհանրապես ուրեմն ընդհանրապես կվարտետը իր հայդակիր ուներ։ Երկրորդ բաժինը ուրեմն Մարինե Գրիգորյանն է, որ ասկի առաջ 2018-ին տարցիալ նույն դեղը ելույթ ունեցանք և ժողովուրդը շատ կողմ մնացած էր։ Ուրեմն շատ գրսայմ այսօր շատ կողմ բիմնա ժողովուրդը։ Դոկտոր Երեցյան, շատ շնորհակալ ենք աս արիցին համար, ձեր վարձքը գադար։ Շնորհակալ եմ։ Արև Սոնա, ինչպես ես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Սոնա, գտեսնեմ, որ ամեն տեղ ես, հայ հորիզոնին պես։ Այսօրվա ծերնարգին մասին ինչ է կարծիքդ։ Գիտեք, ասիգա կարևոր գործունեություն ունի, ամեն գործերը կարևոր է, բայց նա մանավանդ հիմա Արցախի հարցեն հետո աս վերջին տարիները շատ որպեր ավելցան և դոկտոր Երեցյանին աս կորձ, որ գտանի իրապես շատ կարևոր կորձ ունի և բրավո իրեն, որ ժամանակը գարնի և ասկան անց կհավաքեք, որ աս կոնսերը պատրաստած են։ Իսկ կարծիքդ ինչ է հայդակրի մասին, քիչ առաջ Կուատոր Ռապսոդին հանդես եկավ։ Ինչ քեղեցի Երանիկա, շատ քեղեցի, նամանատ է, որ Գոմիդաս կա, Շահլազնավուր կա, ամեն մյուզիկներ, որ գսիրենք և նույնադեն պատմությունը կպատմեն, շատ քեղեցիկ է, հպարտ ենք մեր ասկի անդամներով։ Շատ շնորհակալ ենք ձեր ներկայության։ Շատ շնորհակալ եմ, որ դուք միշտ պատրաստ եք։ Դուք չլակ տելևիզիոն չի հայկական։ Շատ շնորհակալ ենք, ժողովրդին կողմեն իրապես։ Մերսի։ Մերսի Սոնա, նմանապես։ C'est un excellent programme et le docteur Yeretsan, année après année, avec son groupe, fait un travail admirable. Moi, je suis très content ce soir d'assister au concert puis d'être aussi dans l'église du Père Dabo qui nous reçoit chez lui. Et c'est pour une excellente cause, le secours aux orphelins arméniens. On le sait, il y en a présentement beaucoup. La situation qui est arrivée en Artsakh a fait en sorte que malheureusement, il y a des enfants qui se sont retrouvés sans parents. Donc, c'était hyper important pour moi de m'unir à vous, à la communauté arménienne, qui a une grande place dans mon cœur, vous le savez, et donc de partager ce moment avec vous. Et les musiciens sont d'une qualité
exceptionnel. On vient d'entendre un quatuor excessivement talentueux. Donc, c'est une très belle soirée. Merci beaucoup pour votre présence. C'est moi qui vous remercie. Bonsoir. Դոնանգադարություն Սուրբագոպ եկեղեցվոյ Տրո և Աննա Փիլիկյան շաբաթօրյա վարժարանի 65 ամյակին առիթով։ Հովանավորությամբ կերաշնոր դերպատկեն արքեպիսկոպոս Չարյանի և նախագահությամբ դիգին Աննա Փիլիկյանի։ Հյուրասիրություն տեղի կունենա 5-7-30 մայիս երեկոյան ժամը 7-ին Հայ Գետրոնի Ավետիս Ահարոնյան սրահին մեջ։ Ձեր ներկայությունը հաստատելու համար 20 մայիս 2024-ին առաջ հերացանել 514-332-1373 extension 6 կամ գրել direction@ecoleducamdi.com հասցեին։ Հորիզոնց եզի հետ այսօր բոլսահայ մշակութային գետրոն է ներս, ուր կիչ առաջ տեղի ունեցավ քրական երեգոմա։ Բոլիսեն հատկապես հրավիրված էր Սևան Դեյիրմենջյանը, ներկայացնելու ձովափույր ընդրանի Ստամբուլահայ պատմվածքի «Գաբույտ երազ» խորակրով քիրքը։ Սույն ծերնարգը գազմագերբությունն էր համակորձակ ծապար համասկայնի քրական հանձնախումբին, ինչպես նաև բոլսահայ մեկ մշակութային միության։ Այս արդիվ ձեզի հետ կպաժնենք նաև մեր հադուկ հարցազրույցը բոլսահայ պանասեր Սևան Դեյիրմենջյանին հետ։ Դեսնես, դես հոնլայն հերում, թանցը մուղ կել է, այո, դեսա ասավ տղան, կարձեն Նորվեգյան է, թերևս ռումբ ինգած է, Նորվեգյան, Դանիմարքան, Չինաստան կամ Հնդկաստան, կարևորը այն է, թե պատերազմը ավեր թողել է այնտեղ, մենք մարդիկը չեն կրնար փոխել, ոչ առ անոնք մեզ։ Ինչ որ արոլա, անոնք նորեն պիտի գրվին, պիտի հալածեն զիրար։ Թող որ մենք մեր աշխարի մեջ ըլլանք, ինչ պույտ մեզի, թե աշխարը մարդոց համարոլա։ Այսօր շատ-շատ հետաքրքրական է, որովհետև մեզի համար շատ աղորնույթ մնեց, ովին մասին խոսեցավ Բոլիսի նավամադույցներուն և 19-ատ քրողներուն պատմվածքները իրարույթ տրած է Գաբույտ երազ քիրքին մեջը, և մենք ուրախ ենք, որովհետև ասոնք անանք քրողներ են, որ շատ մարդ չի ճանչնար, առիթ ունեցանք իրենց հետ ծանոթանալու, մեջը գիներական, որ Ադրինե Դադրյանը ինձի համար շատ հետաքրքրական է իրեն ծանոթանալ, և շատ ավոր պատմվածք մգա մեջը, որ լարանգարտած։ Ինչ ունի սսելիք համակորձակցության մասին։ Ասիկա շատ լավ է, որ գրցանք համակորձել իրարույթ համասկային նետ, շատ լավ աշխատեցանք և գուզենք անպայման աբակային նորեն իրարույթ աշխատիլ, շատ հաջելի էր։
Ձեր վարձկը գադա։ Մերսի, մերսի Թամար։ Ուրեմն այս շոկենավը, որը մտեսնեք, ռեսերետ գործի, ռեսերետ անունը այսպես է, իմա անշուշ չի գա։ Ուրեմն 1925-24 ավելին, երբ որ մեր մտավորականները ծերտակալ են և գտանին Սուլտան Ամիրի վեջ գտնվող պանդը, ուրեմն մեկ կիշեր այնտեղ գտնվահին և հաջորդ օրը, ուրեմն Արամ Անդոնյանը կպատմեմ, մեզ դարին, արին և դարին սե պանդ, հայտ տեղի նարամադույց կազինքս է, ուրեմն այս նարմ է, որ զիրենք Սիրկեջի են, Սարայ բուրգի են առած և դարած է, ուրեմն Հայդար Փաշայի գայարանը։ Նանոր, ուրեմն ինչպես հղացակ աս կաղապարը միասին կործակցելու կրագան երեգոյի գազմագերբությամբ։ Ուրեմն, երբ որ Սևանը հրավիրվեցավ համասկայինի գողմե շապատորյա թբրոց, լևոն շանտ թբրո հայերենակի դագան տասարաներուն համար, Վիգեն Թյուֆենկչյանը առաջարկեց, որ որովհետև բոլիսեն գուկա, բոլսը հայերու հետ էլ գաբի մեջ մտանք և ածևով համակորզակցեցանք, շատ հաջելի էր, գազմագերբելը, իրար շուրջ հավաքվիլ, քիթքի մասին խոսիլ, ցևի մասին խոսիլ, հաջող համակորզակցություն մներ և արդյունքն էլ հաջող էր։ Շատ շնորհակալ ենք, խնդրեմ։ Խոսե Թոքալուս, խոսե, միջամուխ եղեք Սամարո աղջկան դարակարության, սավ ինքներ են և անձայն մտովի խոսելու նախապործին ընձվեցավ, ինքնապերաբար հայվացքները պարմանուգին ուղաց։ Նախ դիմացին համոզելու համար պետք էր, որ անոր իրավունք դար և դվավար։ Նա է աղջիկս պիտի եսեր, հնունչունը կեզի, որոր կեղեցկությունները բարգևեր է, որոր։ Հայտնի է, որ մտային կարողությունը տալդերն է, քանի որ խենտ ու խելար սիրային պատպերատերտեր գարտարու դեղ, նազմ հիկմեցի մկիր կգարտաս։ Բայց բոլոր ասոնք մինչև դեղ մգնան ինքեզ, ում պետք է գենաս, ու մորդ խոսք մտի գնես, մորդ փորձառությունը, մորդ մարդիկ ճանչնալու փորձառությունը, պետք է նկատի առնես, ապակայի մասին մորդ մտահոգությունները պետք չէ, որ բականչի է դերնելես, այո։ Ուրեմն Սևան Դեյրմենջյանի հրավերը, ինչ որ կհասկնամ, Լևոն Շանթ հայրենակի դագան տասընթացներուն, տասախոսներ, ինչ նյութ ներկայացուց։ Ուրեմն ինք որոշեց այս անգամ ներկայացնել Ստամբուլահայ կրոներու այն գործերը, որոնց մեջ, եթե ուշադիր գարտանք, գտեսնենք, որ եղերնի արձականքը գա, այսինքն եղերնի մասին կարելի չէ բնականաբար Թուրքիո մեջ բացենի բաց խոսին, սակայն եթե լավ ուշադիր գարտա մեկը, հոն ասպես քաղտնակրված կոդով գարձեստե քրված արձականքներ կան և ուրեմն այդ քրոները, որոնք թիվով շատ չեն, հազիվ 4-5 հոգի, անոնց գործերեն պատմվածքներեն հատվածներ ներկայացուց մեզի և բացավ այդ ուրեմն քաղտիկները, որ մենք բարձ նայվածքով ի չկարեն այն գտնել։ Իսկ աշակերտները ինչպես ընդունեցին այս նյութը։ Անակնկալի եկան, որովհետև վարժված չենք մենք, որ Թուրքիո մեջ ցեղասպանության ակնարկությունը լա և մանավանդ քրագանության մեջ։ Եվ ադիկա ուրեմն իրենց համար հայտնություն մի եղավ և շատ սիրեցին թե ներկայացված ձևը և թե գդորները, որ Սևանը ընդրած էր։ Շատ շնորհակալ ենք։ Խնդրեմ, բարի եկաք։ Այդ օրը անոնց նախաճաշը այդ չափով շնելու պատճառը վարդավարը լավ էր։ Գործի երթալու օր չէր։ Կանուխ ելնելին ինչ պիտի ելնելին։ Երկրորդալ ծովը մտնելին եղավ։ Վարձած տուներնին գղզիին զոբեզերյա տուներն էր։ Այդ կարգին վրա իրենց հնեն ձատ 3-4 տուներ եկս կային, բայց անոնց մեր ոչ մեկի իրենց նին արջևի ծովի աղվորությունը, անվախ լողալու հարմարություններում էր։ Նախ ուզեմ շնորհավոր եմ, որ մեր ճաշակով հավաքած է այս պատմվածքները և մեծ հաճույք մնե, երբ որ այդքան քերեցիկ հայերեն գարտակ։ Կգարձեմ, որ մենք խոսեցանք շատ վարակայական բաներու մասին, որ ձողներ կամ նավներ կամ նավամատույցներ եւ այլն, բայց այս քրկին գլխավոր հատկանիշը մարդկային զգացումներն է, մարդկայնությունն է, որ բոլոր պատմվածքների մեջ, մարդոց միջև, ընտանիքի մեջ, հ
հայր ու զավգի, մայր ու աղջկան եւ այլն, այսպես փարեկամներու միջև դարբեր ապրումներու եւ հարաբերություններու պատմությունը կա այս գիրքի մեջ, որ չեմ երեկե հատուկ ընդրելով եղածյատիկա թե ոչ արդյունքներ բադարականության, բայց իրապես շատ բինուզեի, որ ամեն մարդ արդյունքը ունենա երկարտը։ Ես շնորհակալություն կապակեմ Սիզի Սևան, Շանտալին և երասարդներուն, Լարային, Թամարին, Սևագին, շատ շնորհակալություն իմ բարեկիշներ։ Բարև Սևան, ինչպես է։ Լավ, մերսի, բարև, բարի տեսանք։ Բարի եկածեք Մոնտրիալ։ Քիչ առաջ վերջ կդավ քրական երեգոն այս քրքին մասին, Գաբույտ երազ, նախ սկսենք վերնակրեն, Գաբույտ ասելով, այս խորակիրը ինչու ընդրեցիք։ Ուրեմն, քանի որ ձովը միշտ ալ մարդոց մեջ լավ թրագան զգացումներ հարաճ կբերե, հետևաբար երազ մնե։ Երազը, Գաբույտը, ձովուն երազը իրականության մեջ բոլորիս մեջ է, նույնիսկ եթե ձովերեն հերու աբրինք, միշտ կծկտինք ձով տեսնալու, ձովին մոդելնալու, աս զգացումները գային, երբ կնդրեինք աս Գաբույտ երազ վերնակիրը։ Ուրեմն, դուք բանահավաքություններիք և ժողվեցիք դարբեր հեղինակներու կորձեր, ինչպես ընդրեցիք նախ հեղինակները և երկրորդ ինչպես գաբեցիք իրար այս բոլոր պատմությունները։ Ուրեմն, սա ես ասեմ, հեղինակներ շատ ընդրելու առիթ չեղավ, քանի որ ուրեմն Իստամբուլահայ քրագանության հանրապետական շրջանի 1923-ին հետ ստեղծված քրագանության մեջ հեղինակները, ասկան քիչ թե շատ բոլոր հեղինակները ձովուն արդեն անդրադարձած են իրենց պատմվածքներում մեջ, քանի որ բոլիսը ներկա է և բոլիսը սերը ձով կնշանակե, գղզի կնշանակե, շոքենավ կնշանակե, որովհետև կյանքը քիչ մնալ ասոնց մեջ է, որ գնտանա, հանրային կյանքը նաև անձնական կյանքը, հետևաբար շատ դժվար չեղավ խմբեցի այս պատմվածքները և ուրեմն, այո, քանի հոգի են, 30-ի շուրջ են քրողներու թիվը, ուրեմն պատմվածքներն ալ այդքան մնալ, պատմվածքը թերևս քիչ ավելի, արդեն երկու տարի եղավ քրկին հրատարակությունը, այդ պատճառով քիչ մորցած կնամն լալ, ուրեմն եւ ինչպես տաստասեցի, ուրեմն 4 բաժին ունի քրկը, ուրեմն առաջինը գսկսի նավամադույցով, քանի որ նավամադույց նախ գուքան մարդիկ, հետո ուրեմն շոքենավ գնստին, ձովեն գանցնին և գղզի գհացնին, ուրեմն այս տասավորությամբ եղան, և ուրեմն շոքենավի պաժնի մեջ, նավու պաժնի մեջ գտեսնակ, որ թեպքերը շոքենավի մեջ գանցնին, գղզիի պատմություններում մեջ մեծ մասամբ Իստամբուլի հայերուն կա ծանոթ քնալը գղզիին, բոլսո հայ գղզիին մեջ է, որ գանցնին, ուրեմն ձովու պատմությունները ավելի բոլսո դարբեր թաղամասերու մեջ են, որոնք ձովապնյա թաղամասեր են, բոլիսը գիտեք ձովապնյա քաղաք մնե, և մանավանդ անցյալին շատ ավելի սերդ էր ձովուն հետ հարաբերությունը քաղաքին, այսօր արդեն այդ շրջանցիկ ճամփաները գանցնին, ձովեն հերացած են թաղամասերը, բայց հին ժամանակներս այդպես չէին և մարդիկ մտածելու համար, խոգալու համար, իրենց ցավը պատմելու համար, կամ իրենց ուրախությունը ապրելու համար միշտ ձովեզերք է, որ թիմածեն հին ժամանակներն ալ, այսինքն միայն գղզի երթալ պետ չէր, ձովը նաև բոլսո քաղաքին մեջն էր, և ուրեմն այդ տեսակ պատմվածքներ են, որ ձովեզեր կգանցնի, ձովեզերյա բոլսո, ձովեզերյա թաղերում մեջ կգանցնի, ուրեմն այս 4 բաժիններու մեջ խմբված են պատմությունները, պատմվածքները։ Վստահ եմ, որ երբ որ ուսումնասիրությունը գնեիք կամ փնտրդուքը գնեիք աստ ժողովածուներուն, պատմությունները գարթալով դուք նաև հիշեցիք ձեր անձնական հուշերը մանկության, ինչ է ձեր գաբը քնալը գղզին հետ։
Այո, ուրեմն ես քնալը գղզի քրեթե ծնազեմ, իմ մեծ հայրս, իմ մեծ հայրս դարձյալ, ուրեմն քնալը գղզի մեջ անցուցազեն իրենց դարիները, բադանեկությունը, ասեն հասակարածեն այդ գղզի մեջ, ես ծնազեմ, քույրս ծնազե քնալը գղզի եկեղեցու մեջ մգրդված եմ, եւ մինչեւ որոշ տարիքը 40 տարեկան, 45 տարեկան, ուրեմն քնալը գղզի մեջ ապրեմ, մինչեւ այսօրալ հիմա մեծ գղզի գաբրիմ թեև, բայց այդ գղզիներու մեջ եմ, եւ գղզի սելը մեզի համար ուրեմն մեր ինքնության մեջ կարևոր դեղ գկրավե, քանի որ այո բոլիսը քաղաքը իր հերթին, սակայն գղզի երթալ գնշանագեր ուրեմն ազատություն ցերկ բերել, ընկերներու հետ ըլլալ, ցեր սիրած կամ ցեր հավնած աղջիկներուն հետ ըլլալ, քիշերները ավելի ուշ կնանալ, ինչ գիտնամ բարել, ձող մտնել նավակ, նավագալուն ի որովհետև նավագով բդը դիլ, այսօք բոլորը գղզի մշակույթին մաս կգազմեն, ինչ-որ ցերեկները կնանալ, ցերեկե վերջ ավելի քեղեցիկ հագուստներ հակվելով պիացա մներ, այսինքն սանկալել, հետո դունկալ, քիշերվան ճաշը, եւ հետո քիշերը դարձյալ դուրսելալ, հյուր երթալ, հյուր հյուր ընդունիլ, եւ այն ասոնք բոլորը ուրեմն գղզի գյանքին անպաժան մասնիկներն են, քանի որ այո քյուղական գյանքի պես է։ Ընդհանրապես միան հայերեն որ գաբրին այդ գղզին վրա։ Քրալ գղզին այո մեծ մասամբ ուրեմն հայերը կպաղգանա, հայերեն այնտեղ ապրողները, հայ ընտանիքներ են, սկիզբնալ այդպես եղած է, հայկական եկեղեցի ունեցած ունինք, հայ մանուկներու համար գաստուրման գայան մը քոյությունի ճամփար մը, ամառնային ճամփար մը, որ գա բոլսո հայ համայնքի ասենք ղեկավարը հանդիսացող ամենաբադիր սրբազան բադիրար քայրը ուրեմն այնտեղ ամառանոց ունի, միշկայցել է այնտեղ, ինքը նաև այնտեղ է, ուրեմն համայնքի մեծ մասը դարբեր խավերը անցեր, հարուստ են մինչև խոնար խավի անցեր, ուրեմն այնտեղ կհավաքվին, շոկենավ ով կճամփորդեն, ուրեմն 45 վարգյանոց ճամփա մնե քաղաքեն թևի գղզի, ամեն օր քորձի գերտանգուքան, եւ շոկենավային այդ ճամփորդության ընթացքին ծանոթություններ կհաստատվին, մտերմություններ կհաստատվին, կամ հարաբերություններ կթարմացվին, ասենք սիրահարություններ կբադահին, եւ այն եւ այն դարբեր բնույթով հարաբերություններ մարդիկ են, եւ մեծ մասամբ հայ են այո, մինչեւ այսօր այդպես է։ Ես նկատեցի, որ ներկաները բոլորն ալ հիմա ախորժակնին բացվեցավ գղզի այցելության։ Ստեվան, ասես ձեր այցելությունը ընդհանուր առմամբ եթե ակնարկ մանեք, ինչպես կարժևորեք Լա Լևոն Շանթի հայրենակի դագան դասընթացքը, որ համասկայինը ամեն շաբաթ ուրեմն գազմագերբե, եւ այս քրական համակորձակցությունը ձեր նարկներու։ Ուրեմն Մոնտրեալը շատ դարբեր է իրավես, այսինքն շատ հայկական քաղաքներ այցելած եմ, եւ փնավ օրինակ Մոնտրեալ թե առաջին քալուս թե այս այցելության ժամանակ փնավ չի սպասել, որ հայ քիրք գտանիմ հետը որոշ հետաքրություն ստեղծելիք հրադարագություններ գլան կամ վարժարան եւ այլն, բայց գտեսնեմ, որ հոս ինչքան քիրք տպված է, եւ հիմա իմ ուրեմն ջամբրուգիս մեջ, բայուսակիս մեջ բավական քիրք կա տանելիք, եւ բոլորն ալ արժեքավոր, բոլորն ալ լավ ուսումնասիրություններ, հիշադակելի հադորներ են, եւ սա շատ զարմանալի, այսինքն Մոնտրեալը գարձեք մեր ուրեմն միջին արևելքի քաղաքներուն, ոչ միայն Բեյրութի, նաեւ Բոլսո մեկ շարունակությունը ըլլար, բնավ չէ գսել, որ օվկիանոսի մյուս անտիգոմն ենք, Հայաստան են, հերույ ենք, մեր սրբազան հայրենիք են, Երուսաղեմ են, մեր սուրբ վայրեր են, հերու դեղ մնենք, չէ գսել, գարձեք թե անոնց մեկ մասնիկն է Մոնտրեալը, այս սառնաշունչ, հակառակ իր սառնաշունչ եղանակին, ապրիլ էր, բայց քանի մոր առաջ ուրեմն ծմեր մու ունեցանք, բոլորս տեսանք, այո, եւ բայց այս կյանքը, հայկական կյանքը, եկեղեցիները, վարժարանները, մանավանդ Սուրբագոպը, որ վաղնալ բիդայց այցելելու առիթներալ ունեցա, դղոց կապվազությունը իրենց մշակույթին, հայ կյանքին, հայերեն խոսիլը իրենց, այս օդարապերուն վրա իրապես շատ դարբեր զգացումներ հարաճ բերին, շատ ոգևորեցին զիսկ նամուսը։
Ձեր ներկայությունն ալ մեզի ոգևորեց։ Շատ շնորհակալ ենք Սևան։ Սայալս եմ, այսինքն այդալ հիմա գիտեք, այսինքն ինչու բոլիսեն երդասարտն կամ երդասարտունից անցավ այլևս, մեկը պիտի կանչես ոս դասախոսության համար կամ քիրքի շոանցեսի համար, ինչու այս հերավոր դեղերում մեջ, նույնիսկ մեր դեղերում մեջ շատ անգամ անդարբերությամբ կընդունվի, բայց այստեղ զողություն կգադարեն հաստատությունները, նյութական ուրեմն կդրամատրեն, մարդ կգանչեն, միայն ես չէ, ուրիշներ ալ գուկան գերտան, այսինքն սա ուրեմն կնշանակե, որ Մոնտրեալի քաղուցը հայ լալը այս հերավոր ապերուն վրա ուրեմն թեր կշարունակե հայը համարորեն գարչիլ իր արմատներուն դևել, շարունակել թուկալ, այսինքն հերուստա հերադեսիլի ժամ ունենալ, նաև մամուլ բահել այստեղ, ասոնք իրավես հերոսություն է, ցերալ աշխատանքը շատ կարևոր է, ցեզիալ ուժ ու կարողություն կմախտեմ, գորով կմախտեմ, երանդ կմախտեմ, եւ ուրեմն արևշատ օրեր ունենակ այստեղ։ Շատ շնորհակալ ենք այս խոսքերուն համար։ Ուրեմն Գաբույտ երազքիրքը գրնակ ցերկ ցկել Բոսայ մշակութային գետրոնի քրատարանեն, գարձեմ մի քանի հատ դագավին մնաց, մեծ մասամբ արդեն վաճառվեցան, որուն համար շատ ուրախ ենք։ Ուրեմն միշտ բարի եկած եք Մոնտրեալ եւ ցեզի բարի վերադարձ կմաղթենք։ Շնորհակալ եմ շատ։ Արևցես այսօր ցեզի հետ ենք հայ հորիզոնի եթերեն, գտնվինք Ֆրանսիայի հայահոտ շրջանի Մարսեի Բոմոն շրջանը, ուր այժմ բացումը պիտի գադարվի հայ ժողովրդի արտարահայտույց Սողոմոն Թեհլիրյանի գիսանտրիին։ Արտարև այս օրվն է ճիշտ 103 տարիներ առաջ հայ հեղափոխական տաշնակցության որոշումով Բերլինի հրաբարագին վրա Թեհլիրյան արտարահայտույցի կնթագով գինար հայկական ցեղասպանությունը հղացող ու կորձացրող իթիհադականներեն Թալիաթը։ Այսօր 15 մարտ 2024-ին Մարսեի Պլաս Պաստեր հրաբարագին վրա բացումը կգադարվի հայ ժողովրդի արտարահայտույց բազուկի Սողոմոն Թեհլիրյանի գիսանտրիին։ Առայդ այսօր խոսք պիտի առնեն բարձրաստիճան պետական ու հայկական անձնավորություններ, որոնց հետ պիտի զրուցենք բարբերաբար։ Ես շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ այս օրվագաբակցությամբ, որովհետև սփյուռքահայությունը, հատկապես այսօր մարսահայությունը, անգամ եւս իր հավատարմությունը կհայտնի մեր հազարավոր նադակներուն, եւ հատկապես Սողոմոն Թեհլիրյանի գդագին, որ առանց բայկարի, առանց վրեժի պարգևաճում եւ խաղաղություն չկա։ Այս Մարսեի հրաբարագին պետք է ուղերձ ցղել Հայաստանի մեր քույրերուն եւ աղբայրներուն, որ մեր փրկությունը եւ Հայաստանի ապակա խաղաղության լիլերությունը գաղել է միայն մեր բայկարի ոգին եւ մեր պատրաստակամութենեն գրվելու բայկարուլի որ պետք է։ Գեցե Սողոմոն Թեհլիրյանը։ Շնորհակալ ենք։ Շատ մեծ օր մնի մեզի համար, արձանը պիտի բացվի Սողոմոն Թեհլիրյանին, որ ամենամարդ գիտեր են պատմությունը, այդ բադիվ ունեցավ, որ առաջարկրի քաղաքապետարան Մարսեի, որ դեղմը անուն մը տրվի փողոցի մեջ և այլ արձան մը տրվի, այսօր իմին պապակս կգադարվի գոր, և այլ բոլոր հայությունը աստեղ է, շուրջն է,
Արցանին շուրջը։ Bonjour à tous, écoutez, je suis très fier de cette belle journée sous un beau soleil et à nouveau Marseille s'illustre puisque c'est la première fois au niveau mondial en dehors de l'Arménie que nous avons une stèle du justicier arménien de Sogomand Telirian et je suis très fier d'être à l'origine de ce projet avec M. Ekimian et l'ensemble des élus qui m'accompagnent aujourd'hui et j'associe l'ensemble des collectivités à ce jour exceptionnel qui est pour moi quelque chose d'historique puisque je rappelle qu'il n'y a que 3 génocides reconnus par l'ONU au niveau international. Et c'est l'équivalent de la mise en avant de quelqu'un qui aurait tué Adolf Hitler ou autre. Donc aujourd'hui, je suis très fier de cette inauguration. Et c'est un moment, j'allais dire, historique pour la communauté arménienne, mais aussi pour la France, pour Marseille et les arrondissements des 11e et 12e arrondissements. Merci à vous. Merci. Écoutez, c'est très important aujourd'hui qu'on ait ce lieu qui va mettre en avant la mémoire de Sogomand Telirian. Sogomand Telirian, c'est un justicier. Et nous sommes ici sur la terre de France et sur la terre de France fleurissent les bustes à la mémoire des gens qui ont rendu la justice. Et ça va devenir un marqueur qui va s'imprimer dans l'histoire et dans l'espace public de Marseille et c'est très important. Nous en sommes extrêmement fiers et heureux. Écoutez, je suis fière qu'on pense à ce justicier, mais je suis aussi émue parce que aujourd'hui, l'œuvre de justice après 1915 n'est pas terminée, puisque l'actualité est cruelle, puisque le drapeau de l'Arxart flotte, mais l'Arxart a été ravagé par l'Azerbaïdjan, qui a même eu l'outrecuidance de rebaptiser les rues principales de Stepanakert du nom des génocidaires de 1915. C'est dire que leur funeste dessein continue. C'est le premier point. Le deuxième point, je pense aujourd'hui qu'il est essentiel qu'en aucun cas nous ne soutenions des partis ou des pays qui soutiennent l'Azerbaïdjan. On ne peut plus continuer avec ce pays qui a la main du bourreau turc et qui aujourd'hui fait en sorte que l'Artsakh disparaisse, que l'Arménie soit menacée dans son intégrité territoriale tous les jours puisqu'il y a plus de 30 villages d'Arménie qui sont occupés, puisque des prisonniers sont retenus en Arménie depuis la guerre des 44 jours, depuis 2020. Et surtout, moi je pense aux parlementaires arméniens. Le plus célèbre d'entre eux est Ruben Vartanian. Malheureusement, il est dans les geôles de Bakou. Son crime, être démocrate. Son crime, avoir la liberté de son peuple à disposer de lui-même. Son crime, avoir voulu défendre l'Arxark, terre ancestrale des Arméniens. Et voilà en quoi l'Azerbaïdjan aujourd'hui est un pays toxique, est un pays corrompu et corrupteur. Et qu'il n'est pas possible de continuer à le soutenir. C'est la raison pour laquelle je voudrais aussi exprimer ma colère. Parce que quand je vois la présidente du Parlement européen dire que Ilham Aliyev et l'Azerbaïdjan est un pays sûr et fiable, ce n'est pas possible pour moi d'entendre ça au sein de l'Union européenne. Et c'est la raison pour laquelle aujourd'hui, je pense que le combat, il est dans celui de la mémoire et de la justice, mais il est aussi dans l'actualité et dans la cohérence. Les amis de la démocratie, les amis de la liberté, les amis de la justice ne peuvent pas soutenir des pays comme la Turquie ou comme l'Azerbaïdjan qui menacent non seulement l'Arménie, mais aussi la paix mondiale. Aujourd'hui, c'est une grande émotion. Vous savez, j'ai grandi avec Sogomand Telirian. Telirian a été acquitté. C'était les phrases de la saga arménienne tournée à Marseille d'Henri Verneuil, Mahérig, 588 rue Paradis. Et aujourd'hui, on célèbre un héros arménien qui a sa sculpture. Et je crois savoir que, à part en Arménie, c'est le seul endroit en Europe
ou une sculpture qui porte le nom de ce roman Tellerien. Et nous irons plus loin, parce que nous allons transformer la place, ce que je vais demander au maire de Marseille, pour que la place aussi devienne ce roman Tellerien. Alors aujourd'hui, vous savez, je suis fier d'être français d'origine arménienne. Je suis fier de la panthéonisation de Missak et Mélini Manouchian. Je suis fier aussi d'avoir accompagné le ministre des armées en Arménie pour livrer des armes de défense à l'Arménie. Et je suis fier de porter une résolution qui va protéger l'Arménie et qui va geler les avoirs de ceux qui osent toucher l'intégrité territoriale de l'Arménie. Alors aujourd'hui, c'est un grand jour. Toute la famille Tashnak est réunie et elle est venue du monde entier. Je sais que grâce aux réseaux sociaux, je salue nos amies arméniennes du Canada que je connais bien. Je les embrasse très chaleureusement. Pour être fier, allez, le combat continue et j'ai une pensée pour nos prisonniers qui sont dans les geôles de Bakou. On ne les oublie pas et on continuera le combat. Et pour moi, c'est un jour assez mémorable, un jour chargé d'émotions, comme toute la communauté arménienne de Beaumont, comme toute la communauté arménienne de France, de célébrer ce justicier arménien. Ce justicier est la preuve de la résilience du peuple arménien, au même titre que Missak Manouchian. Donc nous sommes tous fiers ici, et moi fier en tant que premier adjoint à la mairie du 11-12, d'honorer la mémoire de ce justicier qui a permis d'honorer toute la mémoire du peuple arménien. Donc nous sommes reconnaissants à la mairie des 11e et 12e arrondissements de l'inauguration de cette selle, et aussi reconnaissants de la République française, de son soutien qu'elle apporte au peuple arménien. Je suis très heureux de vous emmener, de vous emmener, ուշարցան ստեղծեցինք Մարսեյի փուն բոմոնք տարամասին մեջ, ասել է, որ հայերուն բզիգ Հայաստանի մեջ, ասերոսը պետք էր, որ ասի քաղաքին մեջ ունենա իր ուշարցանը, և մեզի համար, տաշնակցության համար շատ մեծ օր մնե, որովհետև այսօր մեր հերոսը կգրնանք շնորհել իր արժանի ամբողջ իր գյանքը, որ դվավ այդադի և մեր Հայաստանի համար։ Մենք իսկապես հպարտ ենք, որ Ֆրանսայի մեջ, ուրեմն Սողոմոն Տելյանի, ուրեմն Արցանը բաշտոնապես, ուրեմն պատումը կատարվեցավ, չմոռնանք, որ հայկական ցեղասպանության առաջին մարդիկն է և ներշնչած է անշուշտ հայ ժողովրդի պայքարը Սողոմոն Տելիրյանը, որոնալ գիտեն, որ Նեմեզիս գազմագերբությունը ստեղծված է հայ հեղափոխական տաշնակցության կողմէ իր 9-րդ ընդհանուր ժողովի կողմէ որոշումով Երևան, որ տեղի ունեցավ 1919-ին, ցեղասպանությունը չէ ավարտված, որ արդեն տաշնակցությունը որոշած էր ուրեմն հարտարություն կատարել և գազմագերբեց ոչ միայն Սողոմոն Տելյանի ուրեմն սպանությունը, բայց բոլոր ուրեմն ցեղասպանության գազմագերբության պատասխանատուները. Հիշենք, որ 1921-ին էր, որ օտանավ չկար, որ ուրեմն շատ դժվար գազմագերբել այդպիսի դեպքը, և Սողոմոն Տելյանի և Նեմեզիս գազմագերբության ներշնչումով մենք պետք է աբական ուրեմն թիմավորենք և շարունակենք պայքարը, զորացնենք թիմադրությունը, միշտ հիշենք, որ հարտարություն պետք է կատարվի հայ ժողովրդի համար, Արցախը վերադարձվի հայ ժողովրդին, արցախցիները կարողանան վերադառնալ անվտանգ, ապահով ձևով Արցախի մեջ, և նաև ստեղծել միջոցները, որպեսզի Հայաստանը և Սպիրկը միասնական լինեն։ Ստեղծենք միջոցները, որ Հայաստանը և Սպիրկը միասնական լինեն, որ նաև Հայաստանը առնի պայքարի ղեկավարությունը,
baikari eftimatrutyun regavarutyun shat garevor e vorovdev spyshko badrasche zenkere vartnel petke sharunagel baikare yev meng petke unen petkunink hayastani mech karavarutyan m vor iskabes ait gamke unena yev miastnagantsevov ujemen sharunagin baikare Շատ բարդ ենք, որ ընկեր Սողոմոն Տերլիրյանի արձանը Բոմոնի շրջանի մեջ դեղադրվեցավ, ինչպես որ գիտեք արդեն Բոմոնը մեր ագումպին ալ և տվրոցին շրջանն է, մենք բարդ ենք, որ իր արձանը մեր շրջանի մեջ դրվեցավ, հուսանք, որ մոտ օրեն ալ այդ հրապարակը, որ կոչվի այսօր Պաստոր հրապարակ, Ալա Սողոմոն Տերլիրյան հրապարակ։ Շատ շնորհակալ ենք բարոն Օհան Հեկիմյանին, որ այս արձանը իր շնորհիվ է, որ մեջտեղ եկավ և դեղատրվեցավ մեր շրջանի մեջ։ Նախասեմ, որ գիտեք արևմուտքի մեջ հաշիվներ կան հաջող ժողովուրդ հավաքելու և լավ այսպես հավաքվելու իմաստով, հիմա ուրբաթօր ժամը 11, այս բոլոր հագարակ դժվարություններուն չագերդյալ կորձի աշխատանքային օրը լալուն, իրապես շատ լավ ներկայություն էր, մեր ժողովուրդը գրծավ այս մեծ բադիվը դալ Սողոմոն Տերլիրյանին, համասկայինի մեր աշակերտներուն ներկայությունը հատկապես շատ հատկանշական էր և ընդհանրապես ֆրանսական քաղաքական շրջանակներու խոսքեր երբ լսեցինք, այնտեղ գար նաև այն, որ Տերլիրյանի կորձը դագավին չէ ավարտած, որովհետև նաև այսօր մեր հայրենիքը կգտնվի այնպիսի գացություններու մեջ, ուր Տերլիրյաններու գարիկը գա։ Այս քաղաքական պատգամը, որ փոխանցեցին ֆրանսացի քաղաքական անձնավորություններ, ինձ համար նորություն չէ անշուշտ, բայց հրաբարագավ այսպես արդայդությունները քիչմը զարմանալի էին, բայց անշուշտ թրագան իմաստով, և ես բավարարված գսկամ, հիմա գմնա, որ այստեղ մենք վերածենք ուխտավայրի, և ինչպես որ գուսակցության գողմե իմ խոսքիս մեջ ես ըսի եզրագացությունը, Տերլիրյանի և իր ընկերներուն հիշադակը և իրենց աջուններուն վերջնական հանգիստը բնականաբար դեղի ունենա միայն Միացյալ Հայաստանի սահմաններում մեջ, և մինչև այդ օրը Տերլիրյանի շունչով մեր երդասարտությունը և մեր ժողովուրդը դագավին կորձ շարնագելու պատրաստակամությունը համոզում ունի, և կգարձեմ, որ այդ բոլորը անգեղծ է, և Տերլիրյանի ջամպով և Տերլիրյաններու նպատակով մենք կհասնենք մեր վերջնական իդեալական հաղթանակին։ Շնորհակալություն։ Սիրելիներ, հուսանք գրծանք ցեզալ հաղորդագից դարձնել այս հպարտարիչ բահվան։ Հայ հորիզոնեն ցեզի հետ էին դեսախցիկի Էդին Գևոր Կասպարյան և զրուցավար Լենա Արաբոլյան Մարսեյեն։
Thank you.